911 Ռադիո Արևիկի եթերում 911 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարի օր։ Սիրելի ունկնդիներ, առաջարկում եմ հետևել զրույցին ու նաև հարցեր ուղղել մեր հաղորդման փորձագետին։ Մեր հյուրն է Ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի ռեկտոր, փրկարար ծառայության գեներալ-մայոր Համլետ Մաթևոսյանը, եւ այսօր խոսելու ենք ձնաբքի եւ ուժեղ քամիների մասին։ Պարոն Մաթևոսյան, շնորհակալ եմ, որ սիրով եք մասնակցում հաղորդմանը եւ վստահ եմ, որ այսօր էլ շատ օգտակար խորհուրդներ ենք լսելու ձեզնից։ Շնորհակալություն, կարծում եմ այո, կլսենք հետաքրքիր նյութեր կքննարկենք։ Ձեր օգնությամբ պարզենք, թե ինչ է ձնաբուքը, ինչու է այն առաջանում եւ ինչպես է դրսեւորվում։ Ձնաբուքը դա բնական վտանգավոր երևույթ է, որը տեղի է ունենում այն ժամանակ, երբ լինում են ուժեղ քամիներ, մոտավորապես 15 մետր/վայրկյան եւ ավելի արագությամբ, լսողի համար, որպեսզի ավելի պարզ լինի կիլոմետր/ժամով, ասեմ 50-ից 55 կիլոմետր/ժամ արագությամբ քամու դեպքում պարզ է տեղի է ունենում ձյան տեղաշարժ, եթե ձյունը պարզապես նստած է, կամ եթե ձյունը տեղում է, ապա տեղացող ձյան տեղաշարժ, որը եւ վերում է տեսողության ցածրացման, տեսանելիության ցածրացման ու արտահայտվում է բուքի ձևով։ Ձեր հաճախ հանդիպող վտանգներ ուսումնական ձեռնարկում դուք ձնաբքի երկու տեսակ եք առանձնացնում՝ գետնահող, գետնամերձ ձնաբուք եւ ընդհանուր։ Որոնք են դրանց տարբերությունները։ Գետնամերձ բառը արդեն ինքը ասում է, որ դա գետնին շատ մոտիկ է։ Դա նշանակում է, որ ոչ թե տեղացող ձյուն կա, այլ արդեն տեղացած ձյուն է եւ քամին 5-ից 9 մետր/վայրկյան արագությամբ, այսինքն մոտավորապես 20-25 կիլոմետր/ժամ արագությամբ քամու դեպքում այդ տեղացած ձյունը պարզապես տեղաշարժվում է, քանի որ ինքը գետնին մոտիկ է, հետեւաբար տեսանելիությունը այդքան էլ փոքր չէ, մինչև 15 կիլոմետր կարող է տեսանելիություն լինել, 1-ից մինչև 15 կիլոմետր, եւ սա այն դեպքում, երբ նա գետնամերձ է։ Եթե մենք ասում ենք ընդհանուր, դա նշանակում է, որ գետնամերձ չէ, խոսքը վերաբերի տեղացող ձյանը, քամու արագությունը արդեն 15 մետր/վայրկյան, այսինքն մինչև 55 կիլոմետր/ժամ արագությամբ քամու շարժման դեպքում այդ տեղացող ձյունը պարզապես քամու հետ խաղում է եւ տեսանելիությունը խիստ ընկնում է, այն կարող է հասնել 10-ից մինչև 15 մետրի, այսինքն ընդհանրապես գրեթե տեսադարձ չի լինում այդ ձնաբքի դեպքում։ Իսկ Հայաստանի հատկապես որ շրջաններում են ավելի հաճախ ձնաբուք լինում։ Պետք է ասեմ, որ գրեթե բոլոր շրջաններում, օրինակ Արագածոտնի մարզը եթե վերցնենք, ապա Արագած լեռան հատվածներում, եթե վերցնենք Շիրակը, ապա նույն Շիրակի դաշտավայրում ունենք այդպիսին, ունենք Գեղարքունիքի մարզում, ունենք Սյունիքի մարզում, օրինակ գետնատարած ունենք Սյունիքի մարզում Գորիս-Սիսիան ճանապարհահատվածում, որտեղ ավելի շատ գետնատարած, գետնամերձ ձնաբքերն են առանձնահատուկ եւ մշտապես ճանապարհը փակում են ու առաջացնում բավականին մեծ դժվարություններ։ Կարելի ասել, որ բոլոր լեռնային շրջաններում մենք ունենք ուժեղ ձնաբքի վտանգ։ Երևանում նույնպես, բայց Երևանում հիմնականում գետնամերձ է եւ այդ տիպի չի լինում։ Հիշեցնեմ, որ 911-ն է եթերում եւ հաղորդման փորձագետ փրկարար ծառայության գեներալ-մայոր Համլետ Մաթևոսյանի հետ խոսում ենք ձնաբուք եւ քամիներ թեմայի շուրջ։ Պարոն Մաթևոսյան, ինչ վտանգներ կարելի է սպասել, երբ ձյունն ու քամին միանում որոշում է վտանգավոր խաղ խաղալ։ Շատ լուրջ վտանգավոր երևույթներ են տեղի ունենում, նախ բնակելի տարածքներում ինչ կարող է լինել։ Բնականաբար նման քամին, որը որ մեկ անգամ էլ ասեմ 50-55 կիլոմետր/ժամ արագությամբ շարժվող քամի է, ձյան հետ միասին, բնականաբար ինքը կարող է ալեհավաքների վրա ազդել, թուլացնել ալեհավաքները, տանիքների թիթեղները թուլացնել, սալիկները, որոնք սալիկապատված են դրսում, դրանք կարող են պոկվել, կարող են թռչող իրեր հայտնվել օդում, հարվածող իրեր կարող են լինել, վերևներից ինչ-որ բաներ կարող են ցած թափվել, կարող են նույնիսկ շատ ձյան պատճառով գյուղական վայրերում տանիքների փլուզումներ լինել, կարող են էլեկտրասյուներ ընկնել, կարող են մալուխները շարժվել, պոկվել, ընկնել ցած, կարող են լինել կարճ միացումներ, եթե կարճ միացումներ լինեն, ուրեմն նաև կարող են լինել հրդեհներ, փաստորեն բնակարաններում,
կարող են ապակիներ ջարդվել եւ ապակիներ թափվել ցած այդպես հեղեղի նման, ինչպես ասում են։ Ընդհանրապես շատ մեծ վտանգներ կարող են լինել։ Մարդը կարող է հայտնվել փակ տարածքում, այսինքն կարող է նա լինել ձյան շրջափակման մեջ, հետևաբար ցրտահարությունները շատ վտանգավոր կարող են դառնալ մարդու համար, տրանսպորտային միջոցների համար, կարող են առաջանալ մեծ խցանումներ, շարժվելիության ընդհանրապես անհնարինություն եւ դրանք կարող են ժամեր տևել, իրենց հետ բերելով որոշակի վտանգներ։ Եթե վերցնենք օդային տրանսպորտը, ապա եւ նաեւ իհարկե ոչ միայն օդային տրանսպորտ, այլ կարող են տրանսպորտային վթարներ լինել։ Ես օդային եմ ասում այն առումով, որ նա կարող է աղետալի հետևանք ունենալ օդային աղետներ կարող են լինել։ Այսպիսի բազմաթիվ վտանգներով է հեղի ընդհանրապես ձնաբուքը եւ մարդիկ պետք է շատ ուշադիր լինեն ձնաբուքի նկատմամբ։ Հիմա թվարկենք այն հիմնական կանոնները, որոնք անհրաժեշտ է հիշել ձնաբուքի ժամանակ։ Բազմաթիվ կանոններ կան, կապված է այն բանի, թե մարդը որտեղ է գտնվում։ Օրինակ, եթե մարդը գտնվում է փողոցում, առաջին կանոնն այն է, որ ինքը գտնի որևէ մի շինություն եւ այդ շինության մեջ ինքը պաշտպանվի։ Երկրորդը, որ պետք է ուշադիր լինի այդ ընկնող իրերից, որ ինքը կարողանա իրեն պաշտպանել։ Երրորդը, քայլելու ժամանակ այնպես անել, մարմինը մի քիչ պետք է թեքել, որ քամին նրան հակառակ ուղղությամբ չտանի, որտեվ մեկ անգամ էլ եմ ասում, բավականին ուժեղ քամի է 50 կմ/ժ արագությամբ գնացող եւ կարող է մարդուն ցած նետել, դրա համար նա պետք է որոշակի թեքություն ընդունի, որ կարողանա հաղթահարել դա։ Շատ կարևոր է ուշադիր լինել երեխաների նկատմամբ եւ իսկ եթե հանկարծ տեսնեն երեխաներ, որոնք մեծերի հետ չեն, ապա ոչ միայն երեխաներին օգնել, այլ նաև տեղյակ պահել ոստիկանությանը, որ այդպիսի երեխաներ կան, որոնք առանց ծնողների են, այնպես որ շատ լուրջ խնդիրներ ունենք։ Եթե մարդը գտնվում է տանը, ապա չի կարելի պատուհանի մոտ կանգնել, որովհետև այդ նույն քամին, այդ նույն իրերը կարող է հարվածել ապակիներին եւ ջարդել ու վնասել մարդուն։ Պետք է պատուհանագոքերից հավաքել այն ծանր իրերը, որոնք կարող են պատուհանը բացվելու պատճառով թափվել ցած։ Եվ հնարավորինս տեղյակ պահել հարազատներին տվյալ իրավիճակի մասին։ Նաև փրկարարներին։ Այո։ Երբ վարորդներն են հայտնվում այդ իրավիճակում, ինչ կարևոր խորհուրդներ կտաք նրանց, ինչ պետք է հիշեն այդ մասին։ Վարորդներին էլ նույնպես շատ հետաքրքիր է ինչ առումով, որ այստեղ հատուկ պետք է զգուշություն ցուցաբերել։ Նախ եթե վարորդները իմանում են, որ կա ձնաբուք կամ սպասում է ձնաբուք, ապա ցանկալի չէ, որ նրանք դուրս գան տվյալ երթուղիով գնան։ Անպայման պետք է սպասել մինչ այդ ավարտվի, բայց մենք գիտենք մեր վարորդների բնավորությունը, նրանք կարող են գնալ։ Ինչ վտանգներ կարող են լինել։ Առաջին նախ ասեմ, որ եթե ձնաբուքի ժամանակ ինքը մեքենան կանգնեցնում է, բնականաբար ինքը պետք է մեքենան կանգնեցնի դիմացի մեքենայից բավականին հեռու, խորհուրդ է տրվում 10-15 մետր հեռու, սա մեկ։ Երկրորդը մեքենայից չիջնել, չփորձել ձյունը մաքրել, որտեղ շատ կարճ ժամանակում 1 մետրից ավելի ձյուն կարող է լցվել ու բավականին ամուր նստած, որը որ նույնիսկ տեխնիկայով մաքրելն է բավականին բարդ։ Կարճ ժամանակ կարելի է պատուհանները բաց պահել պարզապես թարմոտ ստանալու համար։ Մեքենայի շարժիչը անջատել չի կարելի, որտեղ հետո գործարկել չի կարող։ Այստեղ էլ տաքանալու խնդիր կա, հետևաբար մի փոքր պետք է բացի այն տեղերը, որոնցով որ սառը օդ կարող է գալ դեպի շարժիչ։ Մեքենան արգելակելու ժամանակ չի կարելի ձեռքի արգելակ օգտագործել կամ մեխանիկական արգելական։ Պետք է պարզապես ոտքը կամաց թույլատրել այդ բենզինի տրումը եւ ինքը հետո ինքնին մեքենային կանգնեցնել, որտեվ հակառակ դեպքում կարող է մենք վտանգների առջև կանգնենք, ինքը սարի, էլ չաշխատի։ Շատ այդպիսի բաներ կան, որոնք պետք է ուշադիր լինեն։ Երկրորդը, եթե մարդը մեքենայից դուրս է գալիս, ապա մեքենայից շատ հեռանալ չի կարելի, որովհետև ինքը կարող է մոլորվել։
ձյունը այնպիսի մի ձնաբուկ է, այնպիսի մի երևույթ է, որ մարդը կարող է պարզապես կողմնորոշվելու հատկությունը կորցնել, չիմանալ թե ինքը որ կողմ է գտնվում։ Նույնիսկ եթե մեքենայի մեջ չի, ապա խորհուրդ չի տրվում ճանապարհներից շատ հեռու գնալ։ Պետք է անպայման ճանապարհների մոտիկ լինել։ Եթե հայտնվել է դրսում, պետք է փնտրել մի ծածկ, որտեղ ինքը կարողանա թաքնվի։ Եթե չի կարողանում, ապա նստել եւ մեջքով դեպի քամու ուղղություն գնալ, որ այնտեղ ջան պատնեշ առաջանա եւ տոպրակներով, բանով պոլիէթիլենը փորձել փակվել, երեխաներին պահել գրկում, միշտ անցք բացել, որտեղ ձյունը կարող է 4 կողմից իրեն փակել եւ այս ձևով փորձել պաշտպանվել ձնաբքից։ Եվ վերջում, ինչպես միշտ չի կարելիների մասին, ինչ պետք է անել, երբ ձյուն ուղեկցվում է ուժեղ քամիներով։ Առաջին հերթին չի կարելի դուրս գալ բնակարանից, եթե բնակարանում են։ Չի կարելի պատուհանների մոտ կանգնել։ Չի կարելի թողնել, որ պատուհանագոգերում լինեն ծանր իրեր։ Եթե դրսում է, չի կարելի մնալ դրսում։ Չի կարելի ուղղահայաց պարզապես քայլել, պետք է որոշակի թեքություն մարմնին տալ։ Չի կարելի չփնտրել ծածկ, անպայման պետք է փնտրել ծածկ եւ միշտ պետք է հիշել, որ կան թափվող իրեր, պետք է պաշտպանվել այդ թափվող իրերից։ Նույնիսկ լվացքը կարող է, ասենք, քամին քշել տանել, այնպես որ շատ ուշադիր պետք է լինել։ Պարոն Մաթևոսյան, շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Մենք ձմռանը բնորոշ ոչ բոլոր երևույթներին անդրադարձանք, կարծում եմ ելի կխոսենք այս թեմաներով, իսկ դե սիրելի ունկնդիրներ, հիշեցնեմ, որ Ռադիո Արևիկի եթերում 911 հաղորդաշարներ կհանդիպենք հաջորդ չորեքշաբթի ժամը 14-ին։ Հաղորդումը վարեց Տաթևիկ Շատյանը։ 911